Ինձ նման, հունիսի 11, Տեր, շնորհակալ ենք խաղաղության, քո այդ մեծ պարգևի համար։ Իրական խաղաղությունը միայն ես կարող եմ տալ մարդկանց, նեղություններով ու դժվարություններով լեցուն այս անհանգիստ աշխարհի մեջ։ Ճանաչել այդ խաղաղությունը նշանակում է ստանալ արքայության կնիքը, նշանը Տեր Հիսուս Քրիստոսի, իմ նշանը։ Երբ հասկացել ես այդ խաղաղությունը, ուրեմն արդեն գտնվում ես ճշմարիտ արժեքները ճանաչելու լավագույն վիճակի մեջ։ Այդժամ կարող ես իրոք ճանաչել արքայության արժեքները և բոլոր այն արժեքները, որ աշխարհը կարող է տալ։ Այդ խաղաղությունը սիրով զեղուն հավատքն է։